Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է ապրիլի 25-ի համար։ Տեսնենք, թե մեզ բոլորիս ինչ է սպասվելու այս օրը։ Գնայինք խոյերին։ Ինչ է սպասվում խոյերին ապրիլի 25-ին։ Փոքր անհանգիստ եք, բորբոքված, նաև կարող է փորձում եք վիճել դիմացինի հետ։ Ճանապարհի համար դա կարող է լինել այդ վեճը, այդ խոսակցությունը, կամ գործերը առաջ մղելում, կարող է դիմացինն է նստել ոչինչ չի անում, կամ դուք եք նստել ոչինչ չեք անում, չնայած խոյերը դժվար, բայց ինչ-որ մի բան է, որ կամ ինչ-որ գործերը առաջ չի գնում, չեք կարողանում առաջ տանել, դրա համար կատաղած եք, ջղայնանում եք այդ օրը։ Եվ ինչ-որ պահեր կկայանան ձեզ մոտ, որ ոլորտ կկայանա, որը անկայուն վիճակում էր, և հանդիպում կամ շփում որևիցե աղջկա հետ, տեսնենք ով է, գուցե առիթն է իր, ծնունդն է, հարսանիքը, կամ միասին գնում եք այնտեղ, կամ հարսանիքի ժամանակ եք տեսնում ինչ-որ մեկի նշանադրության և այլն, ինչ-որ առիթի ժամանակ, նաև դա կարող է լինել դրսում եք հանդիպում ինչ-որ մի աղջկա, ում վաղուց էիք ճանաչում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին ապրիլի 25-ին։ Ձեր ցանկությունները կիրականանան, նաև հեռվից որևէ տեղեկատվություն կլսեք ինչ-որ մեկի մասին, ինչ-որ բանի մասին, հեռվից։ Նաև սա գուցե պլանավորում եք օտար երկիր գնալ, գուցե դիմել եք վիզայի համար։ Դե աստղի նման կարող եք փայլել այդ օրը, նաև ճակատագրական որևիցե պահ կարող է լինել ձեզ մոտ։ Այդ օրը կամ պետք է լինեք իմաստուն, որպեսզի ձեր գործերը առաջ մղեք, կամ օձեր կան ձեր շրջապատում և շատ եղեք, որպեսզի ձեզ չշեղեն ճիշտ ուղուց։ Գուցե ինչ-որ փաստաթղթի հետ եք կապված, պետք է տան ձեզ, կամ սպասում եք իրենց, որ իրենք տան այդ փաստաթուղթը, որ ձեր գործերը սկսեք առաջ մղել, ինչ-որ պահեր են, որ կարող է այստեղ օձերը ձգձգում են։ Բացի դա էլ, եթե պետք է իմաստուն լինեք, ապա իմաստուն պետք է լինեք այստեղ պայմանագրեր կնքելուց այդ օրը։ Լավ ուսումնասիրեք, ինչ եք կնքում, ինչի տակ եք ստորագրում այդ օրը։ Եվ ինչ-որ նորություն կարող եք լսել, որ ճիշտ ընդունեք այդ նորությունը։ Եվ այդ օրը կարող եք շատ լինել ճանապարհներին, այս այն կողմ անընդհատ գնաք, նաև ձեր գործերը առաջ կմղեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք եկվորյակներին։ Ինչ է սպասվում եկվորյակներին ապրիլի 25-ին։ Խոչընդոտներ կան այդ օրը, որոնք որ պետք է հաղթահարեք։ 3 երեսանի մարդկանց պատճառով է այդ խոչընդոտը, կամ իրենք են ստեղծում ձեզ համար այդ խոչընդոտը, միգուցե աշխատանքի վայրում է, այստեղ աշխատանքն էլ կա, պետական հիմնարկությունն էլ կա, խոսքով իրենցից է, որ այդ խոչընդոտները ձեզ մոտ առաջանում։ Եվ այդ օրը ոմանք գնան ռեստորան, ոմանք նաև կարող է պետական հիմնարկություն է, շաբաթը դեռ ինչ-որ բաներ աշխատում են, այնտեղ կարող է լինել բժշկական կենտրոնը, կարող է լինել բանկ, կարգավիճակի փոփոխություն, կարիերայի փոփոխություն, բարձրունք, աճ, այդպես առաջ խաղացում։ Եվ ուրախ կլինեք, բարձր տրամադրություն կունենաք, էներգիա կլինի ավելի շատ, ինչ-որ բան է տեղի ունենում, որ մարդը ուրախանում է, միգուցե կարողանում եք հաղթահարել ձեր խոչընդոտները։
Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք խեցգետիններին։ Ինչ է սպասվում խեցգետիններին ապրիլի 25-ին։ Կամուրջ է, սա հեշտանում է, որ це գործողություն, որ այդ օրը անեք, այդ կամուրջն է հեշտացնում ձեր գործերը, որպեսզի ավելի հեշտ կարողանաք անել։ Դե օգտվեք այդ առիթից, որովհետև ինչ որ մի բան եթե ուզենաք, ապա շատ հեշտությամբ կարող եք ինչ որ մեկին տեսնել, ինչ որ բան վերցնել, ինչ որ մեկի հետ խոսել, հաշտվելու հետ կապված յուրաքանչյուրը ինչ որ կա, ինչ որ անհանգստացնում է ձեզ, այդ օրը ամեն ինչ բավականին հեշտանում է։ Գումար կստանաք կամ նաև գումար կծախսեք այդ օրը։ Եվ ոմանք կայցել են ռեստորան, գուցե առիթ է, ոմանք կայցել են պետական հիմնարկությունները, աշխատանքում առաջ խաղացում, բարձրացում, միգուցե աշխատավարձի բարձրացում է այստեղ, բոնուս եք ստանում, աշխատանքի մասին կխոսեք նաև։ Ովքեր աշխատանք են փնտրում, գնացեք, հնարավորությունը մեծ է, կարող եք գտնել, որտեղ այստեղ ավելի է հեշտանում այդ process-ը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք առույցներին։ Ինչ է սպասվում առույցներին ապրիլի 25-ին։ Բավականին էմոցիոնալ կլինեք այդ օրը։ Նաև ինչ-որ բան է ձեզ մոտ մութ մնում, ինչ-որ բան է ոչ լիարժեք է։ Այդ նաև մայրիկի հետ կարող եք խոսել, հանդիպել։ Ոմանք ունենան ռոմանտիկ ժամադրություն։ Այդ օրը նաև ոչ աղջիկա հետ կարող եք հանդիպել, խոսել, տեսնենք ով է։ Ձեր սիրելին է, կամ ծանոթանում եք, կամ հարազատ մարդ է։ Տղաների համար ձեր երկրորդ կեսն է։ Գուցե նոր ծանոթություն է, կամ սիրահարվում եք, եթե այս աղջիկը դուք եք, միգուցե դուք եք սիրահարվում, եթե միայնակ եք։ Եթե ոչ, սա ուղղակի ձեր հարազատ մարդիկ են, հա, ինչ որ ընտանիքի անդամ կամ մեկ այլ։ Եվ այդ օրը նամակագրական կապի մեջ կլինեք, ինչ որ ցուցակներ կգրեք, կկազմեք, ավելի շատ կգրեք, կկարդաք նաև, կսովորեք։ Եվ շաբաթը կողոցուցեք եք գրում գնում եք խանութ, հաշվարկ եք անում, փաստաթղթերը կարող եք դասավորել ի վերջո։ Ամեն ինչը գրելու, ջնջելու փաստաթղթերի հետ այդ օրը կանեք։ Ինչ որ փաստաթուղթ եք ստորագրում հստակ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կույսերի։ Ինչ է սպասվում կույսերին ապրիլի 25-ին։ Բորբոքված եք, անհանգիստ եք, վիճելու ցանկություն ունեք, գորգռում եք, այստեղ կարող եք հետո շատ փիս վիճել, չեք կարողանում տիրապետել ձեզ այս բորբոքվածությունից, կամ ինչ որ մեկը վիրահատվում է եւ իր համար եք անհանգիստ, իր համար եք մտածում։ Բայց այստեղ նաև եւս այստեղ վեճ է եւ այդ վեճը կարող է ուղղակի բավականին շատ ուժեղ թեժանա։ Պետք է կարողանաք ձեզ տիրապետել։ Ինչ որ մի բան է գնալու ձեր կյանքից նորին տեղ բացելու համար, սա երկար ժամանակ է լցվել էր, սա նոր բան չէ, ինչ որ պետք է գնա, այսինքն արդեն դարն ապրել է եւ պետք չի ձեզ։ Յուրաքանչյուր բան, եւ մարդ, թե ինչ որ մի բան։ Եվ ոմանք այդ օրը պայմանագիր կկնքեն, ոմանք հարսանիքի կլինեն, ամուսնության առաջարկ կարող են ձեզ անել, նաև հրավերք հարսանիքի կապ չունի, թե շաբաթ է, պարտադիր պետք է գնալ հարսանիք, կարող են այդ օրը ձեզ ուղղակի հրավիրել, ոչ է նշանադրությամբ, ոչ է հարսանիքի։ Եվ սա կարող է պատվեր այդ օրը պատվեր ստանաք, օրինակ, որ մշտապես նույն բանն անեք, ինչ որ մի գործից, այդպես շատ մի հատ չէ, հա, ոնց որ եւ այդ օր ամբողջ օրը կարող եք դրանով զբաղվեք։
Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կշարքների։ Ինչ է սպասվում կշարքներին ապրիլի 25-ին։ Հանդիպում շփում կունենաք որևիցե տղամարդու հետ կամ տղայի հետ, տեսնենք ով է։ Ինչ-որ մեկն է, ով որ ձեր գործերը կհեշտացնի կամ ավելի հեշտ կհանդիպեք այդ մարդուն, գուցե վաղուց եք ուզում տեսնել, չէր ստացվում եւ տեսակ ազատ կլինի եւ նա եւ դուք եւ կհանդիպեք։ Կամ նա ձեր գործերը կհեշտացնի ինչ-որ մի բան, ինչ-որ մի process, որը ձեզ մոտ ձգձգվում էր, երկարում էր եւ անընդհատ ինչ-որ եւ ինքը հեշտացնում է։ Գո պետական աշխատող է, կամ ինչ-որ մասնագետ է։ Եվ տան հետ կապված ինչ-որ հարցեր են, ոմանք կարող է տեղափոխվում եք, վերանորոգում ու բուր կա, տան իրենն եք տեղափոխում այս ու այն կողմ, հյուրեր կարող եք ընդունել այդ օրը, խոսքով յուրաքանչյուր բան տան հետ կապված, եւ այդ օրը առույգ կլինեք աշխուժ բավականի, ոգևորված, ինչ-որ բաներ կանեք, հյուրեր հենց կընդունեք, դուք կարող եք գնալ հյուր եւ նորություններ կլսեք, եթե ինչ-որ բաներ եք պատվիրել, կարող են բերել տալ ձեզ։ Նոր ծանոթություն է սա նաև հակառակ սեռի հետ, բայց դա երկար չի տևի, ինչ-որ կարճ արագ ընթաց է, այդպես կամ մեկօրյա ծանոթություն է կամ ծանոթանա կամ կփորձեք ծանոթանալ ինչ-որ մեկի հետ, ինչ-որ մարդը տեսնում է, հավանում է եւ փորձում է ծանոթանալ դեռ։ Դե գործեր առաջ կտանեք, նաև ոմանք էլ կարող են երկար ճանապարհ գնալ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կարիճների։ Ինչ է սպասվում կարիճներին ապրիլի 25-ին։ Ընտրության առջև եք կանգնած լինելու, որ հարցին լուծում տալու համար։ Ոմանք կարող է շատ կարևոր ընտրություն է, ոմանց մոտ է հագուստի մեջ, զարդերի մեջ, հատկապես եթե այդ օրը առիթ ունեք, ինչ-որ մեկ այդ ժամադրության հետ կապված է։ Մի խոսքով, ընտրության առջև եք կանգնած լինելու, հաջողություն ունեք այդ օրը, ինչ էլ որ անեք, այսինքն կանեք եւ դա հաջողություն կլինի, դա այդ պահին է հաջողություն, այսինքն հաջողությամբ ինչ-որ մի բան անեք, ավարտեք այդ օրը։ Ոչ թե այդ հաջողությունը, ասենք, ձեր կյանքի համար է, այդ պահին համար է։ Եվ նաև ոմանք ունենան ռոմանտիկ ժամադրություն, էմոցիոնալ կլինեք, գուցե հաջողության հետ դա կարող կապված լինել, եւ մայրիկի հետ կհանդիպեք, կհիշեք մայրիկին նաև, ինչ-որ մի բան ձեզ մոտ մութ է, ինչ-որ մի բան լիարժեք չեք հասկանա այդ օրը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք աղեղնավորների։ Ինչ է սպասվում աղեղնավորներին ապրիլի 25-ին։ Կրթությամբ կզբաղվեք, գուցե պարապում եք, քննություն ունեք հանձնելու, նաև գաղտնիք կբացահայտվի այդ օրը, ոմանք կփոխեն իրենց կյանքի որակը, կյանքի էջը եւ այդպեսով կայունություն կմտցնեք ձեր կյանք, գուցե ինչ-որ պահեր կային, լարված էին եւ հիմա ավելի կհանգստանա այդ փոխելով, հա, ոնց որ մարդը այլևս ես այս թեմայի վրա այդքան չեմ անդրադառնա այդպես։ Օրինակ, ահա, վերջ տանը խաղաղություն եղավ։ Յուրաքանչյուր ոլորտում այսպես կարող է լինել։ Ոմանք ուղղակի այդ օրը կսովորեն, գիրք կկարդան, կզբաղվեն գիտելիքներով եւ ուրախ կլինեք, էներգիայով լցված, բարձր տրամադրություն կունենաք, գուցե այդ կայունության հետ է կապված, ամեն ինչ կարգավորվում է ձեզ մոտ, այդպես։ Գուցե ի վերջո քննություն, եթե պարապում եք, զգում եք, որ ամբողջը անգիր գիտեք եւ վերջ պատրաստ եք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք այդ եղջյուրների։
Ինչ է սպասվում այդ եղջյուրներին ապրիլի 25-ին։ Աղեղնավորների նման դուք էլ եք կրթությամբ զբաղվելու կսովորեք այդ օրը։ Ոմանք իրոք կյանքի էջն են փոխում, ընտանիք են կազմում, միգուցե ձեր հարսանիքն է այդ օրը, չգիտեմ, կլսեք թե ոչ, հետո կլսեք, կամ մեկ օր առաջ է, միգուցե մեկ օր առաջ լսեք։ Նաև գաղտնիք կբացահայտվի այդ օրը, ինչ-որ բանի հետ կապված։ Ոմանք կզբաղվեն իրենց գեղեցկությամբ, ոմանք առողջությամբ, ոմանք կայցելեն իրենց ծնողներին, ծնողների հետ կլինեն, և հասարակական կյանքն է սա, ոմանց մոտ հարսանիք է, նշանադրություն ինչ-որ առիթ, մի խոսքով, որտեղ շատ մարդիկ կան և կգնաք այգի, ինչ-որ մի տեղ, որտեղ իրոք շատ մարդիկ կան։ Նաև հասարակական կյանքն է, որը զարգացնում եք, գուցե շատ եք մտնում օրինակ սոցցանցեր, այդպես։ Այսքանը ձեզ համար, եթե սոցցանցերով եք աշխատում և աշխատանքը դեռ դանդաղ է առաջ գնում, ապա բնականաբար դա պետք է հասկանալ, որ ավելի ամրապնդվում, ոչինչ, որ դանդաղ է առաջ գնում, հետո արդյունքները կտեսնեք։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ջրհոսներին։ Ինչ է սպասվում ջրհոսներին ապրիլի 25-ին։ Այստեղ բայց նամակագրական կապ կհաստատեք ինչ-որ մեկի հետ, փաստաթղթերը կդասավորեք, ցուցակ կկազմեք, ինչ-որ բաներ կգրեք, կջնջեք, այդպես ինչ-որ հետաքրքիր ձեզ համար, գուցե սովորում եք, նորություններ կլսեք, եթե փաստաթղթերը հետ ինչ-որ անկանոն վիճակում են, կարող դրանք դասավորել, և կհեշտանա, ինչ-որ գործեր կհեշտանան այդ օրը։ Կամուրջը դա է հենց ասում, որ ինչ-որ մեկի հետ խոսելը, ինչ-որ մեկի հետ հանդիպելը, տեսնելը, ամեն ինչ կհեշտանա։ Եթե նա գնում եք առիթի էստեղ, ապա եւս, դա եւս էլի կհեշտանա այդ process-ը, կհեշտանա գնալը, ոնց որ ավելի հեշտ տեղ կհասնեք, ավելի թեթև, եթե ձեր տանն է առիթ հետ, պատրաստվելը եւս ավելի կամ ձեզ կօգնեն, կամ գնաք վայ ապրանքը կա, վայ օրեր չէ կամ որ իրոք առիթ է եւ գնում ես այստեղ պոմիդոր չկա, այնտեղ լղկված է, այնտեղ չգիտես ինչ է, ոնց որ խնդիր է ստեղծվում, իսկ դա ինչ որ մի բան ոնց որ հեշտանում է ձեզ մոտ։ Յուրաքանչյուր բան թեկուզ դուրս գալ հասարակության մեջ, եթե փակված էիք, եթե ինչ որ պահեր կային, թե ինչ որ մոլորակ էր մտել ձեր 12-րդն, ձեզ փակել էր ինչ որ մի տեղ, եւ չեք ուզում մարդկանց երես տեսնել։ Հիմա ոնց ավելի շատ դուրս կգաք։ Եթե ոմանք հասարակության մեջ կլինեն այգի, կինո եւ այլն, դա կարող լինել առիթ, յուրաքանչյուր առիթ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձկներին։ Ինչ է սպասվում ձկներին ապրիլի 25-ին։ Ուրեմն այդ օրը ինչ-որ ժամանակ է, այդտեղ խոչընդոտներ կան նաև, ոնց որ պետք է ճիշտ ժամանակին հասցնեք ինչ-որ մի բան։ Ինչ-որ մի բան պետք է ժամանակին հասցնեք, տակ, անեք, դա պետք է հասցնեք անել, ոնց որ ժամ եք պայմանավորվել, դա եւս, խոչընդոտ է դա, չեք հասցնում։ Ժամանակի ոնց է պետք է հետևեք։ Միգուցե ընկերն է խանգարում, միգուցե ընկերոջ համար է պետք լինել ճիշտ տեղում։ Մի խոսքով ինչ-որ մի պահ է, որ ժամանակն է նաև անգամ, կամ դիմել ընկերոջը, կամ ընկերոջ հետ խոսել, կամ հաշտվել միգուցե, կամ ի վերջո իր ասածը լսել, ճիշտ բաներ ասում, կախված է ձեր, այստեղ ձեր եւ ձեր ընկերոջ հետ կապված ինչ-որ բան, կամ ժամ եք պայմանավորվել եւ պետք է
գնաք հանդիպեք ձեր ընկերոջը։ Կամ իրոք ընկերը կարող է խանգարել, շատ դեպքերում իրոք գալիս են եւ նստում եւ հաշվի չեն առնում, որ դու գործեր ունես, հական ես, դեռ օրը չի բրծե եւ քեզ այն ժամանակ են տանում եւ դու հետո զգում ես, որ ժամանակ չունես ինչ որ բաներ անելու համար, չես հասցնում դա անես։ Տեսնենք խոչընդոտները։ Նաեւ ժամանակն է ինչ-որ մի բան սկսել, միգուցե իրոք ընկերոջ ասածը։ Տեսնենք ինչ է խոչընդոտները։ Մանրուքներից լավ ուսումնասիրեք, լավ։ Նայեք, այստեղ եթե մանր-մունր գործեր են եւ ժամանակի մեջ չեք տեղավորվում, բնականաբար ձեզ համար խոչընդոտ է, որովհետեւ ինչքան շատ մանր է աշխատանքը, այնքան երկար ժամանակ է ձեզանից տանելու։ Եվ դրա համար էլ այստեղ խոչընդոտներ կան։ Բայց ի վերջո այստեղ հաջողություն է եւ դուք կհասցնեք ամեն ինչ, թեկուզ եթե ինչ-որ պահեր կան, կամ մանր-մունր խնդիրներ են սրանք, որ առաջանում են հաջողությանը հասնելուց առաջ։ Ինչ-որ ամեն մեկի մոտ դա կարող է տարբեր լինել։ Հենց կարող իրոք ժամանակի հետ է կապված, միգուցե նաև ուղղակի։ Եվ եթե ինչ-որ բաներ պետք է ստորագրեք եւ այլն, լավ ուսումնասիրեք մանրուքները, որտեղ հետո խոչընդոտներ կառաջանա ձեզ մոտ։ Դե արդեն ասացի, այստեղ եւս հաջողություն ունեք, հա, ոնց որ գնում հասնում եք հաջողության, ի վերջո թե կարող է մի քիչ խոչընդոտներով դժվարությամբ եք անում ավարտում ինչ-որ մի բան այդ օրը կամ գնում տեղ հասնում այդ օրը, բայց այստեղ հա ի վերջո հաջողությունն է։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։